Քանաքեր Զեյթունի Ռայնիսի փողոցի 1 հասցեում պայթյունի հետևանքով փլուզվեց շենքի մի մասը։ Դեպքի վայրում էր Երևանի քաղաքապետը։ Պայթյունից տուժած բնակիչներին օգնելու համար Հայկ Մարությանը տեղում հանձնարարեց առաջնահերթ լուծել նրանց կեցավայրի խնդիրը։ Նախ ասում ենք, հասկանում ենք, ցուցակեր կազմում ենք, ով է տեղափոխում, այնից տանում ենք, որ սեկտորը միջև չի կարող մարդ մնա, այդ սեկտորի ժողովրդին ուշացնում ենք, որ չեն կարող այլևս այս մասում ապրել, վտանգավոր ապրելու վտանգ կա, տեղափոխում ենք հյուրանոց, սա առաջինը։ Երկրորդը սկսում ենք գնահատել շենքի իրավիճակը, այսինքն սեյսմակայունությունը եւ այլն։ Հյուրասենյակի կողմից պայթյունը լսվեց, այդ գմփոցը, պատուհանի ապակիները կոտրվեց, վարակույրները շպրտեց ինքը ամբողջությամբ, գոռացել եմ ծնողներիս, ու միանգամից խոհանոցի պատուհանից դուրս ենք թռել ու հասկացանք, որ բնակիչները արդեն գոռացին, շենքը չկա։ Արմինեն ընտանիքի հետ բնակվում էր 5-րդ մուտքի առաջին հարկում։ Նրանք եւ պայթյունից տուժած եւս 8 ընտանիք քաղաքապետարանի առաջարկով տեղափոխվել են Երևանյան հյուրանոցներից մեկը։ Բնակիչներից ոմանք էլ նախընտրել են ազգականների տանը հյուրընկալվել։ Ոնց ասկացեցիք գիշերը։ Ըստեղ պայմանները ոնց էր գոհեր։ Աննկարագրելիա չեմ կարող նկարագրել։ Ապավոր վիճակ էր։ Մեր այդ սպալնյան, որտեղ քնած էինք, այսինքն զալի կեսը կիսած էր, այդտեղ սպալնյա էինք սարքել զուբեր պատը։ Օդի մեջ էր մնացել, հրաշքով է կվերպրծել, հրաշքով։ 12 բնակարաններ, որոնցում բնակվում են 29 հոգի, 5 երեխա, բոլորը տեղավորված են մոտ օրերս, մենք իրանց համար բնակարաններ կվարձենք, որպեսզի տեղափոխենք բնակարաններ և զուգահեռաբար գնում են նաև քննարկում իրանց հետագա ճակատագրի համար։ Մուտքերում սեյսմիկ ուսումնասիրություն է արվել, 5-րդ մուտքը մասնագետների կարծիքով վերականգնման ենթակա չէ։ Առաջինից երրորդ շքամուտքերում ես որևէ վնասվածք, դեֆորմացիա ճակ չեմ նկատել, նրանց տեխնիկական վիճակը միանշանակ բավարար է, այնտեղ որևէ անհանգստություն չկա ապրելու, չորրորդ շքամուտքի համար պետք է կատարվի մանրակրկիտ հետազրնություն, որպիսի տրվի համապատասխան եզրահանգում, դե 5-րդը պայթելա 5-րդը ենթակայ ապամոնտաժման։ Շենքի բնակիչների մի մասն արդեն վերադարձել է բնակարաններ, չնայած պայթյունի ալիքը նաև նրանց տներ էր հասել, կոտրել պատուհանների ապակիները։ Երևանի քաղաքապետարանը արտակարգ իրավիճակների նախարարության և ոստիկանության հետ տեղում աշխատանքները շարունակում է, տարածքը մաքրվում է, հետո էլ կսահմանազատվի։ Քանի որ սեյսմիկից եզրակացություն եկա, որ 4 մուտքերը բնակել են, վերաբնակեցրեցինք։ Առաջնահերթ խնդիրը վերականգնել շենքի կենսապահովման հարցերը։ Ջրամատակարարում կայուն, գազամատակարարում և էլեկտրամատակարարում։ Պայթյունը խլեց բնակիչներից մեկի կյանքը, երկու քաղաքացիները տեղափոխվեցին Հերացի թիվ 1 համալսարանական հիվանդանոց։ Որևից է հարց կամ որևից է ինչ-որ բանի կարիք կա, որ հիվանդանոցը ներկայումս որևից է բանի կարիք չունի, ապահովված ենք ամեն ինչով։ Կինը, որը ընդունվել է 3 հիվանդանոց, գտնվում է միջինծառության վիճակում, կայուն, ավելի երիտասարդ տղամարդը, 79 թվական ծնված, գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Ով, ինչու և ինչպես հարցերի պատասխանները կտա հետաքննությունը, մինչև այդ բնակիչները դեպքի մասին գիտեն միայն պտտվող խոսակցություններից։ Գազի պայթյունի վարկած է խոսվում, խոսվում է ինչ-որ հնարավոր ինքնահրկիզման, ինքնապայթուցիկ նյութի կիրառում, խոսվում է, որ երկրորդ հարկից է եղել։ Ռայնիսի փողոցում տեղի ունեցածին կառավարության նիստում անդրադարձավ հանրապետության վարչապետը։ Հարցը կառավարության և Երևանի քաղաքապետարանի օրակարգում է և ուզում եմ մեր հայրենակիցների ուշադրությունը հրավիրել խնդրի վրա և խնդրել, որ մեզնից յուրաքանչյուրը առանձնահատուկ ուշադրությամբ վերաբերվի բնական գազի շահագործման կանոններին։ Նախքան շենքի տուժած քաղաքացիների բնակարանային խնդրի վերջնական լուծումը, քաղաքային իշխանությունը կշարունակի իր աջակցությունը տուժած ընտանիքներին։
ամեն մեկս ունենք մեր տարածքը, մեր փողոցները։ Երկրորդ անգամ, երրորդ անգամ ջնում ենք, այնքան չէ մաքուր, ոնց որ պետքն է։ Քաղաքի մաքրությունը սկսվում է առավոտյան ժամը 5-ից։ Ջրցան մեքենաները թվով 30 են մեր մոտ, որ մասնակցում են թե գիշերը կանաչապատման հարակի ծառերի ջրելով, թե առավոտյան ժամը 5-ից մինչև 9-ը քաղաքը լվանալով։ Սիրով անում ենք այս ամեն ինչը մեր քաղաքի համար, մեր ժողովրդի համար, մեր մաքրության համար։ 5-ից 5 անցկես հավաքարարների միջոցով սկսվում է քաղաքը մաքրվել և ընթացքում փոշեկուլ մեքենաներն են մոտ գործում քաղաք։ Աշխատում, բայց շատ սիրով եմ աշխատում։ Բազմաֆունկցիոնալ մեքենա է, փոշեկուլ, ես նախատեսած եմ մայթերի համար, մոտ 300 կիլոյի չափով, աղբա կուտակում ինքը։ Խնդրենք, որ չախտոտենք քաղաքը, ես մի քաղաքը մենք ինչքան էլ մաքրենք, չի մաքրվի, պետք է մի քիչ էլ իրենք քաղաքը մաքրեն։ Երևանում մեկնարկում է Օղակաձև Սփոսայգու 6-րդ հատվածի հիմնանորոգման ծրագիրը։ Քաղաքապետ Հայկ Մարությանի հանձնարարությամբ հաստատված ծրագրով ներկայումս անմխիթար վիճակում գտնվող այգին կբերվի նոր տեսքի։ Ընդհանուր առմամբ կբարեկարգվի շուրջ 16000 քառակուսի մետր տարածք։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր տաճարի հարևանությամբ 5044 քառակուսի մետր հանրային տարածքի բարեկարգման պատասխանատվությունն իր վրա է վերցրել Ուկրաինայի հայերի միությունը։ Այս հանձնառության շնորհիվ Երևանը նաև ժամանակակից հանրային սքեյթ պարկ կունենա։ Այս տարվա փետրվարին քաղաքապետ Հայկ Մարությանը պայմանագիր կնքեց նվիրատուի Ուկրաինայի հայերի միության նախագահ Վիլեն Շատվորյանի հետ։ Եկանք շատ մի հիանալի որոշման, շատ վաղուց սպասված, Երևան քաղաքում այդքան պահանջված, ցավոք սրտի չունենք սքեյթ պարկ և մեր երիտասարդները այսօր տարբեր վայրեր են իրենց համար գտնում, կարելի ասել հորինում, որտեղ կարող են այս ամեն ինչով զբաղվել։ Սա ոչ միայն սպորտաձև է, սա մշակույթ է, սա ժամանցի վայր է, որտեղ երիտասարդությունը իրար հետ միասին և սպորտով կզբաղվի և ժամանակ կանցկացնի, շփում կլինի, սա կարևոր է շատ քաղաքի համար և սա սկիզբն է այս մշակույթի և այս տիպի օջախների։ Երբ որ մենք տեսնում ենք, որ մեր երկրից ձայն են մեզ տալիս, մի բանով փորձում են մեր հետ կապնված լինեն և օգտակար լինենք իրար, դա մեզ ուժ է տալիս ու եռանդ։ Դրա համար, երբ որ հնարավորություն ունենք, միշտ պետք է կապը պահպանենք, ինչ ձևով տարբերություն չկա։ Տարածքում նախատեսված է ունենալ բուշկետ, սքեյթի վարձակալման կետ, կտեղակայվեն ոճային հովհարներ արևային պանելների օգտագործմամբ, կբարեկարգվեն կառուցապատումից ազատ կանաչ գոտիները, համալրելով դրանք յուրօրինակ լանդշաֆտային դիզայնով, կիրականացվի ընդհանուր տարածքի պարագծային լուսավորություն LED համակարգի օգտագործմամբ։ Սոցիալական պատասխանատվությունը բիզնեսի շատ կարևոր կոմպոնենտ են իր նոր իշխանության համար և քաղաքապետ Մարությանը միշտ բաց է այդպիսի համագործակցությունների համար և մենք միշտ ողջունում ենք մեր բարեկամների այսպիսի նախաձեռնությունները, կարծում եմ իհարկե սա առաջին, իհարկե ոչ առաջին դեպքն է, ոչ էլ վերջինը կլինի և հատված առ հատված մենք բարեկարգելու ենք, հետ ենք վերադարձնելու Երևանցուն այգիները։ Երևանի գլխավոր հատակագիծը կազմելիս ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանը քաղաքի կենտրոնում Օղակաձև այգին նախագծեց քաղաքի օդը մաքրելու, առողջ միկրոկլիմա ստեղծելու և հանգստի վայր դարձնելու նպատակով։
Սակայն 60-ականներին այգուն հատկացված տարածքը զգալիորեն կրճատվեց, օղակը դարձավ կիսալուսին։ Իսկ 90-ականների վերջերից սկսած հանգստի գոտին անկանոն կառուցապատվեց եւ զրկվեց խնամքից։ Բազմամյա ծառերը մենք շատ խնամքով պահպանելու ենք, ավելացվելու են նորերը եւ միջավայրը իսկապես դառնալու է անտառային։ Այն ինչը որ մեր քաղաքում հենց նախատեսած եղել թամանյանական նախագծով եւ այն ինչը մենք ժամանակի ընթացքում կորցրել ենք։ Այդ ունի սովետական տարիներին, ճիշտն ասած, ոչ միայն անկախության տարիներին։ Այնպես որ այդ գաղափարի հետ վերադարձը, որ Երևանը պետք է ունենա անտառապատ տարածք, այսինքն անտառային հատված, մենք այդ գաղափարը պետք է վերականգնենք, այդ քաղաքը պետք է նորից կյանքի կոչենք եւ սա վստահաբար ուղղակի զբոսայգին ամբողջ ծավալով կդառնա Երևանի թոքերը, ոնց որ նախատեսած էր։ Օղակաձև զբոսայգու 6-րդ հատվածի հիմնանորոգման ծրագրով հանգստի գոտին կունենա ոռոգման ու արտաքին լուսավորության նոր համակարգ, կբարեկարգվեն ճեմուղիներն ու ծառուղիները, կտեղադրվեն զրուցատաղավարներ, նստարաններ ու աղբամաններ։ Այգու ողջ միջավայրը հարմարեցված եւ մատչելի կլինի հաշվանդամություն ունեցող անձանց համար։ Առաջին հերթին այս տիպի տաղավարները, բոլոր մետաղական կոնստրուկցիաները անհիշելի ժամանակներից ստեղ ուղղակի այնքանա կուտակվել է ամբողջ այս վերջին, չգիտեմ, երևի 40 տարվա ընթացքը, ոչ թե նույնիսկ 30, որ այդ ամբողջը այս հատվածից դուրս է բերվելու նախ եւ առաջ։ 6-րդ հատվածում է գտնվում գետառ երթեության երեք միակ բաց մնացած հատվածը, որը գետնի տակով չի անցնում, եւ ստեղ էլի քանի տասնամյակ առաջ կառուցած հենապատեր ունենք, որոնք պետք է ամբողջովին նորոգվեն եւ վերականգնվեն։ Հենապատերի այս հատվածները շատ ժամանակակից եւ անվտանգ է դառնալու։ Օղակաձև զբոսայգին բաղկացած է 6 նախագծային հատվածներից։ Ընդհանուր մակերեսը 31 հեկտար է, որից 50-ից 60% զբաղեցված են տնտեսվարողների կողմից։ Հանգստի գոտում այսօր 98 վարձակալ կա։ Մենք պայմանական մի քանի խմբի ենք բաժանել իրենց եւ յուրաքանչյուրի հետ առանձին բանակցություններ են գնում։ Ունենք տնտեսվարողները, ովքեր տիրապետում են կապիտալ շինությունների եւ անում են բոլոր պարտավորվածությունները, կատարում են պայմանագրով նախատեսված։ Մի մասը, երկրորդ խումբը, ունեն պայմանագրեր, գործող պայմանագրեր եւ մի մասով կատարում են իրենց պարտականությունները, մյուս խմբում են տնտեսվարողները, որոնց պայմանագրի ժամկետները ավարտվել են, բայց նորից շարունակում են իրենց գործունեությունը։ Չորրորդ խմբում են այն տնտեսվարողները, որոնք չունեն այս պայն գործող պայմանագիր եւ նաեւ վճարումներ չեն անում, պարտավորությունները չեն կատարում։ Եվ ունենք 5-րդ խմբի տնտեսվարողներ, կամ այսպես ասած օբյեկտներ կամ տաղավարներ, որոնք առանց որևէ հիմքի գոյություն ունեն։ Ուրեմն իմ մոտեցումն այն է, որ մենք այդ 5-րդ խմբից պետք է սկսենք և ինչը հնարավոր է այգուց հանել, ինչ կոնստրուկցիա հնարավոր է ապամոնտաժել, բոլորը պետք է ապամոնտաժել։ Խոսքը մենակ 6-րդ հատվածի մասին չի, այլ նաև ամբողջ օղակաձև զբոսայգու մասին է։ Բոլոր իրավական հիմքերը նախապատրաստում ենք, որպեսզի դրանք հանենք, և տենց խումբ բանակցելով պետք է այգին հետ վերադարձվի։ Հիմա գործում է հանձնաժողով, այս ամեն ինչը անալիզ անելն է այդ հանձնաժողովի ֆունկցիան, և պայմանագրերը թարմացնելը, շատ կարճ ժամանակով ենք ընկնում պայմանագրերը, մոտավորապես 3 տարի ժամանակով ենք ընկնում, եւ համայնքի համար օրինի շահավետ պայմաններով, եւ ցանկացած բա երբ որ մեզ անհրաժեշտ լինի, մենք կարող ենք դադարեցնել այդ պայմանագիրը։ Զբոսայգու Տիգրան Մեծի Պողոտայից Վարդանանց փողոց ցկվող բարեկարգվող հատվածն արդեն այս աշնանը նորովի հարմարավետ ու անվտանգ կներկայանա երևանցիներին ու մայրաքաղաքի հյուրերին։ Այգին հատված առ հատված հանրությանը վերադարձնելու քաղաքային իշխանության նախաձեռնության գործնական մեկնարկը տրված է։